Բանության կարիքը հանրապետության նախագահ չի զգում։ Հաջորդ ելույթի համար պատգամավոր Հովհաննես Մարգարյան։ Հարգելի խորհրդարան, երկար եմ մտածել այս հայտարարությունը այս բարձր ամբիոնից անել, թե ոչ, և ինչպես այսօր հերթագրվելուց առաջին համարը ընկա, որոշեցի այդուհանդերձ այս հայտարարությունն անել, և միջ հայտարարությունը փորձում եմ հայցել իմ գործընկերների ներողամտությունը, մասնավորապես կանանց։ Սիրելի հայրենակիցներ, գնալով ավելանում է մեր քաղաքացիների արտարածի բողոքները և դժգոհությունները կապված տարբեր մարզերում գործող դիահերձարանների գործունեության հետ։ Համեմատաբար բողոքներն ավելի շատ են Շիրակի մարզի Գյումրի քաղաքի դիահերձարանի աշխատանքներից։ Այն ինչ ականատես է եղել և ինձ են դիմել 78-ամյա հանգուցյալի հարազատները, սա մրկեցուցիչ է։ Այս տարվա հունվար ամսին Գյումրու դիահերձարանում վճարելով դիահերձման համար նախատեսված 36,000 դրամ գումարը հանգուցյալի հարազատները ստիպված են եղել մեկ օր դիակը թողնել դիահերձարանում, նկատի ունենալով ծանրաբեռնվածությունը։ Հաջորդ օրը դիակ հարազատներին հանձնելուց պարզվել է, որ դիակի ձեռքի թաթերը, մասնավորապես մատերը, առնետները կերել են։ Իմ կողմից հարցումներին ի պատասխան պարզվել է, որ նման դեպքեր մարզերի դիահերձարաններում կրում են սովորական բնույթ։ Ավելին, Գյումրու դիահերձարանը, չունենալով համապատասխան սառնարանային համակարգ, շենքային և կոմունիկացիոն տարրական պայմաններ, դիակներն ավակում են անմխիտար վիճակում գտնվող ավտոտնակում, որտեղ, ինչպես ներկայացնում են բազմաթիվ շիրակցիներ, դիակները կարտոֆիլի պարկերի նման տնում են բետոնյա հատակին, իսկ տեղ չլինելու դեպքում նույնիսկ իրար վրա։ Տեղեկություններ կան, որ Շիրակի մարզի մասնավորապես Աշոտկի և Ամասիայի որոշ հեռավոր սամանամերձ գյուղերում դիահերձումն իրականացվում է գյուղերում։ Ավելին, ըստ շրջանառվող լուրերի, ձմռան ամիսներին, երբ մարզային ճանապարհները օրերով անցանելի են դառնում, որոշ համայնքներում եղել են դեպքեր, որ դիահերձումը կատարել է գյուղապետը գյուղապետարանի տնակում։ Տեղին է նշել, որ դիահերձողների հիմնական մասն էլ չունեն որևէ բժշկական մասնագիտական կրթություն։ Օրերս մամուլում եղան հրապարակումներ, որ Հրազդան քաղաքի դիահերձարանը գտնվում է ծննդատան անմիջապես հարևանությամբ, և հղի կանայք մինչև ծննդաբերելը ստիպված են լինում ծննդատան պատուհաններին չմոտենալ, որպեսզի չտեսնեն այդ զարուրելի տեսարանը և չընկնեն կրկնակի ստրեսի մեջ։ Մարզերում մասսայական բնույթ կրող այս խայտառակ իրավիճակում էլ ինչ խոսք կարող է լինել մահացածների ներքին օրգանների նկատմամբ իրականացվող վերահսկողության մասին։ Չկա ոչ մի երաշխիք, որ դրանք աբորինաբար չեն կարող վաճառվել։ Մեղմ ասած, այս ամենը պատիվ չի բերում մեր պետությանը, հազարամյակների պատմություն ունեցող ավանդապաշտ հայ ազգին ու ժողովրդին, նկատի ունենալով վերոգրյալը և այն հանգամանքը, որ նշված հայտարարությունը կրում է մասսայական բնույթ, ակնկալում եմ կառավարության օպերատիվ արձագանքը և անհապաղ հանձնարարականը մասնագիտական աշխատանքային խումբ կամ հանձնաժողով ձևավորելու հարցը բազմակողմ ուսումնասիրելու և շուտապույտ լուծում տալու նպատակով։ Գիտակցելով հարցի լրջությունը և կարևորությունը, հայտնում եմ նաև իմ պատրաստակամությունը այդ աշխատանքներին մասնակցելու և աջակցելու հարցում։ Հաջորդ հայտարարությունը Տիգրան Օրիխանյան համեցեք։